Ասում աղքատությունը ձեր գլխներում է։ Իրականում ցիտում եմ 700,000 մարդ Հայաստանում աղքատ են։ Նիկոլ Փաշինյանը ասում է 700,000 մարդ ունեն գլխի հարց։ Դուք օքեյ եք սրա հետ։ Փաստ է, ես չեմ հորինում, չէ, եղած բաներ են։ Իմ համոզմունքով, եթե երկրի տնտեսությունը աճում է եւ դրա հետ աղքատության տոկոսը շեշտակի չի նվազում, ուրեմն գլխի պրոբլեմ ունի այդ երկրի առաջնորդը։ Իսկական ուրիշ բացատրություն այստեղ ուղղակի դժվար է հորինել։ Ինչ է նշանակում, աճում, աճում, լավ է, փայլուն է, բան, ման, հետո, բայց աղքատությունը նույնն է։ Կենսաթոշակները նույնն է։ Ես թվեր եմ բերել, 6 անգամ կենսաթոշակն է աճել միջին, 6 անգամ աշխատավարձը։ 10 տարվա ընթացքում գները աճել են 30%-ով։